Իմ խնդիրը անձնական խնդիր չի, իմ խնդիրը երկրի խնդիրն է, ինչպես միշտ։ Ճիշտ վրայել իմ կարծիքը, դուք չեք տեսնում ինչա գրած արգել իրագրով։ Ասեք, դուք չեք տեսնում, ես էլ չեմ տեսնում հեղափոխությունը։ Ստեղ գրած է կես տարեկան կառավարությունը կորցրել է իր տեսողությունը եւ լսողությունը։ Այսքան բան։ Ամեն ժողովրդական արժեքներով շապտի քարակեշան ժողովրդական նախարարներ վերևում խրախճանքա նորից։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունների կարիք կա երկրում, նորից եմ ասում, չգիտեմ թե ինչի։ Ընտրել էր ժողովուրդը, կառավարել իշխեր, անցնել առաջ երկրի վերակենդանացումը իրականացնել։ Արտահերտ խորհրդակ, մինչև ազգային ժողովի ինձանով չանեմ, ոչ մի բան չեմ կարողանում։ Ազգային ժողովը առավել քան քեզանով է։ Եթե ազգային ժողովը չընտրեց քեզ ու ինքնախեղման գնաց, ինքնա ոչնչացման գնաց, դա նշանակում է դու ցանկացած օրինակից բերել ես ազգային ժողովը կանցկացնել։ Դու պատկերացնու՞մ եք ինչա կտեղի ունենա։ Սխափում ավագի ժողովրդին։ Կառավարությունը այսօր իրավահաջորդն է հանրապետական կուսակցության։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղ ունեցել։ Հանրապետական կուսակցության հետ, բարգավաճի ու հույդայի հետ, մնացած կուսակցությունները այսօր գնում է արտահերտ խորհրդական ընտրություններ։ Ու հետաքրքիրն է, որ հանրապետական կուսակցությունը այսօր քիչ չի ազատության մեջ է, միաձել մասնակցում է խորհրդարանական ընտրություններին։ Հու աբարլարը դմդմ գեջամ քեշտի։ Երկրի վերակենդանացումը սենց չեն իրականացնում։ Մենք այնքան ռեսուրսներ ունենք, ջրային ռեսուրսներ, հանքանյութեր, չգիտեմ ինչ ասես ունենք։ Սևանից ջրար իրականացեցին, դա Սևա մյուս տարի նորից չեն իրականացել, իհարկե իրականացել են, որևէ քայլեր չի ձեռնարկվել։ Գեղարքունիքի մարզիկը ուղին լցում է Սևա, ում է պետք դա, որևէ ինչ հետաքրում։ Արտահերտ խորհրդական ընտրություններ, ելքից էսա գալու են, հանրապետական բարգավաճից, ասում են ոչ մեկ չի ընտրի, խի հանրապետականը քենի չունի, թե բաժանախ չունի, որ ընտրի, կամ բարգավաճ աշխատող չունի, թե նույն քենի ու հոպարու բաժանախ ու սանիկ չունի, բոլորն էլ ընտրվելու են։ Վերջում Նիկոլ Փաշինյանը կանգնելու է ժողովրդին մեղադրի, ես բախի ընտրեցի, վախի ես խաղերը խաղացի, պարոն Փաշինյան, վարչապետը իր ընտրվել է, ամբողջ պետությունը քո ձեռքում, գործադիր մարմնի ղեկավար, ուժային կարուսները քո ենթակայության։ Էլ ինչի՞ էր, հրաժարական եմ տալի, նորից ելնում եմ, նորից մտնում եմ, նորից էլ գալիս եմ, միաթել 2 միլիարդ քանի հարյուր հազար փողից ծախսում արտահերտ խորհրդական խորհրդարանական ընտրություն։ Ինչի համար։ Այդքան առանց դա թալանված էս բյուջեն։ Գողոնը վերադարձրու բեն, ժողովրդին տուրտով այլ են այդ գումարները, կամ ընդհանրապես հարկերից ազատի ժողովրդին, ասա, էս արտաքին պարտքի ինչի՞ց է գոյացել, գիտե՞ք, միլիարդների ու սաղ երբաններն են։ Թոբեր է, գողոնը հենց թո վերադարձրու, ինչի՞ վերադարձրու։ Մինչև ազգային ժողովը մեզնով չանեք, լավ էլ ստեղ գրած է։ Խուլ ու համր կառավարություն։ Ու բանից անտեղ է, կիսագրագետն է, թե մեկը կա, որ օրենքից գաղափար ունի, ամոթելի։ Ես Նիկոլ Փաշինյանին բանավեճի եմ նրանում։ Կարող է փոքր է, կարող է ասեք քաղաքացի եմ, ինձ բան չեմ ներկայացնում, բայց հանդգնում եմ այդպես բանավեճի եմ նրանում, ուղիղ եթե։ Թող գա բանավեճի։